Այսօր նոյեմբերի 25-ին մեկնարկեց կանանց և աղջիկների նկատմամբ բռնության դեմ ակտիվության 16-օրյակ ամենամյա քարոզարշավը, որը նպատակ ունի բարձրացնել հանրային իրազեկվածության մակարդակը կանանց նկատմամբ բռնության խնդրի վերաբերյալ։ 16-օրերը սկսվում են նոյեմբերի 25-ից, կանանց նկատմամբ բռնության վերացման օրից, մինչև դեկտեմբերի 10-ը մարդու իրավունքների օրը։ Արդեն 2 տարի է ինչ ընդունվել է ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենքը։ Ընտանեկան բռնության դեպքերը դեռ շարունակվում են գրանցվել, սակայն օրենքի առկայությունը նկատելի է դարձնում դեպքերի նվազումը։ Այսօր մայրաքաղաքում բազմաթիվ միջոցառումներ են իրականացվել կանանց նկատմամբ բռնության վերացման համաշխարհային օրվա հետ կապված։ ՄԱԿ-ի գրասենյակում և հոդված 3 ակումբում տեղի ունեցան մամուլի ասուլիսներ, որոնց ընթացքում ներկայացվեցին մի շարք վիճակագրական տվյալներ։ Ոստիկանության տվյալներով կանանց և աղջիկների նկատմամբ կատարված բռնությունների թիվը 2019-ի 10 ամսվա կտրվածքով կազմել է 1509, իսկ 2018-ին 1928։ Դեպքերի թիվը պակասել է, հավատացնում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության 3-րդ վարչության պետի տեղակալ Արթուր Վարդանյանը։ Կոնկրետ այս թվային ծավալներից, հա, ընտանիքում կատարված դեպքերը եղել է այս տարի 19 թվականի պաշտամիստներին 305, իսկ նախորդ տարի եղել է ցուցանիշը եղել է 460։ Նշվեց նաև, որ բռնություն իրականացված անձինք հաշվառվում են 1 տարով։ 2018 թվականի հունիսի 30-ից մինչև այսօր նոյեմբերի 25-ը 1533 անձինք են հաշվառվել ընտանիքում տարբեր բռնություններ կատարելու համար։ Ոստիկանության անչափահասների իրավունքների պաշտպանության և ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության պետ Նելի Դուրյանը հավաստիացնում է, որ կանխարգելիչ աշխատանքները դրականորեն են ազդել։ Իմանալու, որ կա օրենք, այսօր օրենք է գործում, իմանալու, որ կա այսօր առանձնացված մասնագիտացված ստորաբաժանում, այսօր ոստիկանները պատրաստ են օրենքի շրջանակներում հնարավորինս ամեն ինչ անել, որպիսի օգնեն զոհին։ Եվ այսօր ավելի շատ են սկսել գալ քաղաքացիները եւ պատմել նախորդ տարիների մասին։ Սեռական բռնության ճգնաժամային կենտրոնի ծրագրի ղեկավար Տաթևիկ Աղաբեկյանը հույս հայտնեց, որ բարեփոխումների արդյունքում կունենանք ավելի առողջ հասարակություն եւ մտածելակերպ։ Այլևս չտեսնել հասարակություն, ով որ մեղադրում է սեռական բռնության ենթարկված անչափահասին իր հետ կատարվածի մեջ, կամ անչափահասին, կամ անչափահաս երեխայի ծնողին նրան վատ դաստիարակելու մեջ։ Մենք երբևիցե հուսով չենք տեսնի դրանից հետո դատավոր, ով որ օրինակ դատարանում ցուցմունք տվող անչափահաս երեխային կարող է տտվել եւ ասել, ինչ էլ ուրախ ես խոսում այդ մասին, կամ քննիչների չենք տեսնի այլևս, ովքեր որ սեռական բռնության ենթարկված անձի անընդհատ փոփոխվող ցուցմունքների միակ պատճառը տեսնում են նրա սուտելու կամ կատարվածը հորինելու հիմքում։ Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանը նշում է, որ մի շարք բարեփոխումներին զուգահեռ իրականացվել են վերապատրաստումներ 911 ծառայության աշխատակիցների շրջանում ընտանեկան բռնության մասին ահազանգերին պատասխանելու համար։ Արդեն 2020 թվականին որոշվել է ստեղծել բռնության ենթարկված անձանց համար պետական 2 ապաստարան 60 անձի համար։ Մարզերում կստեղծվեն աջակցման կենտրոններ, կտրամադրվի ֆինանսական աջակցություն բռնության զոհին եւ կգործի դեպքերի կենտրոնացված հաշվառման համակարգը։ Ընդունել ենք որոշում կենտրոնացված հաշվառման մասին, որը թույլ կտա բոլոր գերատեսչություններից միասնական, ուրեմն տեղեկատվական համակարգում հավաքագրել տեղեկատվությունը, վերլուծել եւ ստանալ իրական պատկերը դիմումների մասով, դեպքերի եւ դրա հիման վրա նաեւ իրականացնել բնականաբար վերլուծություն եւ քաղաքականություն մշակել։ Ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան ոչ ասենք բռնությանը թեմայով միջոցառում էր կազմակերպել։ Տաթևիկ Աղաբեկյանը խոսում է օրենսդրական բացերից։ Ենթադրենք հեռախոս կորցրած անձին, անձը նույն ընթացակարգերով է անցնում իրավապահ կառույցում, ինչ որ սեռական բռնության ենթարկված անձը, եւ նա կարող է իրոք տասնյակ անգամներ ստիպված լինի պատմի ու կրկնի տարբեր մարդկանց ներկայությամբ, թե իր հետ ինչա կատարվե, եւ բացարձակապես չկա էլի ընկալումը, որ դա այլ տրավմա է, եւ մարդուն ամեն անգամը շատ ավելի ուժեղացնում է իր տրավմայի զգացողությունը։ Կոալիցիայի համակարգող Զարուհի Հովանիսյանը կոնկրետ նշում է, թե ինչ խնդիրներ ունի ընտանեկան բռնության դեմ օրենքը։ Նույն օրենքում առկա է հաշտեցման խնդիրը, որովհետև մենք գիտենք, որ ընտանեկան բռնությունը ինքնին մեկ վեճ չէ, մեկ ինչ-որ, չգիտեմ, հակասություն չէ ընտանիքի ներսում, այլ կոնկրետ երևույթ է, որը ունի պարբերականություն, ունի վտանգավոր դրսևորումներ, եւ նմանատիպ երևույթի հետ աշխատել հաշտեցման ինստիտուտով շատ ավելի վտանգավոր է։ Հայաստանում կանանց նկատմամբ բռնության հետևանքով ամեն տարի մահվան դեպքեր են գրանցվում։ Ըստ
վիճակագրության Հայաստանի կանանց 2/3-ը իրենց կյանքում գոնե 1 անգամ բռնության են ենթարկվել զուգընկերոջ կողմից։ Կանանց աջակցման կենտրոնի ծրագրերի ղեկավար Հասմիկ Գևորքյանը մտահոգ է այս խնդրով։ Զուտ ընկալումը, որ ընտանեկան բռնությունը ինքը հանցանք է, այդ ընկալումը դեռ չունենք։ Եթե որ ունենանք, որ օրենսդրությունը ինքը միայն քիչ է խնդիրը, շատ կարևոր հանգամանք է, բայց նաև պետք է ընդունել խնդիրը։ Հայաստանում այսօր մարդիկ ինչևէ ինչքան էլ որ լսում են, չեն ընդունում, որ կա սեռական բռնություն, չեն պատկերացնում, որ երբ որ մենք ասում ենք, որ դա եղել է մտերիմ անձի կողմից, դա իրոք այդպես է եղել։ Հասարակության մեջ բռնության սխալ ընկալման մեջ համոզվեցինք մեր քաղաքացիների հետ զրուցելով։ Ես չեմ հավատում, որ մեր ընտանիքում այդ աշխան բռնություններ կան։ Չկա այդպիսի բան։ Կա պարզապես մեր ավանդական վարքու բարքն է, դրվածքն է։ Վերցրեք, խնդրում, ես ինքս ամուսնացած կինեմ եւ իմ ամուսինի մարեւով երթվելու մանակալ։ Այդպես բան չկա, դա 1000-ից մեկ ես իմ ինչ անում։ Կանխարգելելու համար առաջին հերթին դաստիարակություն ապել։ Եվ պետությունը եւ հասարակությունը իրենց անելիքն ունեն։ Հասարակության մեջ յուրաքանչյուր անդամ պետք է կարողանա բռնել այդ մարդու ձեռքը, ով բռնության է ենթարկում։ Այսպիսով շատ կարևոր է ինֆորմացիայի ճիշտ մատուցումը եւ քաղաքացիների իրազեկումը, խնդրի ճիշտ ընկալման եւ դրա ժամանակին լուծման համար։ Հանրային իրազեկման քարոզարշավները շատ կարևոր են, այդ իմաստով մենք եւ օնլայն հարթակներում ենք փորձում քարոզարշավներ իրականացնել, տեղեկատվություն տրամադրելով եւ այս օրերին էլ դա կփորձենք իրականացնել։ Օֆսաննա Խաչատրյան, Սևակ Գրիգորյան, Հայկական ժամանակ։